Polar sa raskanum enk vor azgayin imastov jknajami mech enk aisor hay jogorti nagatmam tshnamagan Yerevanian administratsiya unenk asink shat part e aisor kordzela bats pidi kordzel amen amenatsaner vijaknerits el misht luzum hnaravor e gtnel aisorerin shat garevor e vor iravijagə ha espesats վերջապես ճշտամին իր նպատակին չհասնելու համար Արցախի ժողովրդի կամ ժողովուրդի եւ ժողովրդի կամքով այնտեղի ադմինիստրացիային ճնշելով գլինի դա թե ժողովուրդը այլ քաղաքական գլուխ կարող է ձևավորել դա ընթացքում էլի խոսենք դակավանի այդ մասին բայց Արցախից հա պետք է այդ բահանչը խնդրանքը դիմումը այդ սոսը պետք է այնտեղից բարձրացվի եւ այս տարեթից օգտվել եմ գուզեի որ ասել որ միայն չպետք է սահմանափակվենք այս օրերին դիմելով մագի անվտանգության խորհուրդ զուգահեռաբար պետք է եւ ուղիղ միացյալ նահանգների ադմինիստրացիային եւ ուղիղ ֆրանսայի պետության ադմինիստրացիային խնդրելով հա ուղագի օգնություն այս 40 օրվա այս շրջապակումը այսինքն աղետը հումանիտար աղետը գանխելու ցայն պետք է բարձրացվի ես վստահ եմ որ անբավական պատասխան կլինի դրա համար շատ կարևոր է այդտեղի այս ուղղությամբ քայլերը արագացվեն գարցած թե այս երկու օրը դրական շարժ կա որը ողջունելի է եւ այստեղ ես կուզեմ մի հանգամանք շեշտել Արցախում բնակվող մեր հայության որ բևերը խնդիր չունի որևէ գաղափար յուրացնելու կամ ցույց տալու համար որ առաջինը մենք ենք երկրորդը այդպես խնդիր չկա սրելի հայություն մեր խնդիրը այս իրավիճակից դուրս գալն է մենք հասկանում ենք որ լուզումը գլխավորապես վերջ-վերջո Երևանում է լինելու եւ այս դեպքում արցախապահնակ հայությունը իրավունք ունի մեզ ինչ որ չափով նաեւ մեղադրելու ինչու՞ չեք կարողանում վերջապես Երևանում ազգային իշխանություն ծավալ այստեղ այո մենք ունենք մեր մեղքը բայց մենք ամեն օր աշխատում ենք այդ ուղղությամբ ու աշխատելու ենք եւ գալու է այդ բահը լուզումը իմ գարձիկով լինելու է բորդքումով բայց դա երբ կլինի այդ հայ ժողովրդի բորդքումը հիմա այդ ժամանակները չխոսենք սակայն շատ կարևոր է այդ բորդքումը լինելուց մեր նման քաղաքական ուժը նաև այլ շրջանակների հետ կորզակցելով վերջապես ճիշտ հուն ուղորթի որ այդ բորդքումի արդյունքում ազգային պետություն ծնվի նորից եմ ասում Երևանը եթե այսպիսի ճշտամական կեցվածք չունենար Արցախի ժողովուրդը այս վիճակում չէր հայտնվի հիմա շատ հետ չգնանք Բայց հիմա վերադառնանք այսօրվան։ Շատ կարևոր այսօր Արցախում ես վստահ եմ որ այդ սեղմված Արցախում այնտեղ քաղաքանաբես ավելի առողջ մտնոլորտ է օր-օրի ձևավորվում, ուստի այդ լուծման առաջի քայլը այնտեղից է գալու։ Եվ դա ինչու՞ չէ նաև վարագիչ է լինելու դեպի, հա, Հայաստան, դեպի Երևան, չեմ հասկանում։ Բայց ինչպեսին կլինի այնտեղ չեն կարող ասել։ Չէ, հիմա կարևորը որ Արցախից օր-օրի հասկանան, ես թվարկեմ արդեն լուծումները, որ մենք այս օրերին հաջող խոսում ենք, դա առաջնահերթորեն ժողովուրդը այնտեղ բարդատրի ադմինիստրացիային, այսօր ազգային ժողովը հայդարությամբ է հանդես եկել, ողջունելով Եվրոպայից հնչած կարևորագույն հայտարարությանը։ Դա ես Արտգոս նախարարն էլ առանձին էր դիմել։ Այո, առաջ ընտած ենք մենք դա համարում։ Այս ուղղությամբ պետք է քայլեր արագացնել, շատ արագացնել։ Եվ եթե ժողովուրդը չկարողանալու այ կորձող ադմինիստրացիային բարդատրել արագացում, ապա ժողովուրդը ինքը կարող է ինքնակազմակերպել եւ շատ արագ մի քանի տասնյակ հազար ստորագրություններ հավաքել։ Վստահ եմ, որ արեմուտքը դա գնահատելու է եւ այդ ուղղությամբ քայլեր է ցնարկել։ Եվ երրորդը, եթե այն դեղում հասկանան, որ գործող ճինովնիկները այդպես էլ չեն ուղղվելու, ապա փաստացի կարելի է այնտեղ, հա, գոմիդեի դեսկով փաստացի գործադիրի լիազորությունները վերցնեն իրենց վրա, այդ հանրային գոմիդեին ասում, խոսում են այսօր փաստացին այդ մասին։ Եվ այդ գոմիդեն արդեն ինքը ցերկը մեկնելով արեմուտքի ավելի ճիշտ արեմուտքի մեկնված ցերկը սեղմելով շատ կարևոր է Ստեփանագերդից արեմուտքի ցերկը մեկնված ցերկը սեղմել այդ բրգողակն է դա այդ բրգողակը պետք է չանդեսել ես վստահ եմ որ մենք կարողանանք եւ էթնիկ զդումը գանխել առավել եւս նոր գոտորածներ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին